Բուժքույրերը 1.5 միլիոն դոլար են աշխատել, տրամադրելով պատվաստումների կեղծ վկայականներ։ Նյու Յորքում ոստիկանությունը բերման է ենթարկել երկու բուժքրոջ, նրանք կասկածվում են պացիենտներին կորոնավիրուսի պատվաստման կեղծ վկայականներ վաճառելու մեջ։ Ըստ ABC, կանայք իրենց ծառայություններն են մատուցել մեկ մեծահասակի համար 220 դոլարով և մեկ երեխայի համար 85 դոլարով։ Նրանք դեղը լցրել են լվացարանը դուրս գրել այն և պատվաստման կեղծ վկայական տվել քաղաքացիներին, իսկ տվյալները մուտքագրել ընդհանուր բազա։ Հաղորդվում է, որ խուզարկության ժամանակ հայտնաբերվել է 900 000 դոլար կանխի գումար։ Ոստիկանությունը նաև արձանագրություններ է գտել, որոնք հաստատում են, որ կանայք վաստակել են 1.5 միլիոն դոլար։ Նրանք սերտիֆիկատների վաճառքով են զբաղվել 2021 թվականի նոյեմբերից մինչև 2022 թվականի հունվար ամիսը։ Կանանց բացահայտել է գաղտնի հետախույզը, ով իր համար վկայական է պատվիրել և ստացել առանց պատվաստման։ Սոնա Արշունացին իր Facebook-յան էջում գրում է. Նաիրա Զոհրաբյանը ԵԽԽՎ-ի Հայաստանին վերաբերող նախագծին Հայկ Մամիջանյանի դեմ քվյարկել են արդարացրել է, իբր նա ոչ թե մեր պետությանն է դեմ քվյարկել, այլ հենց Նիկոլ Փաշինյանին։ Պարզաբանեմ, Նաիրա Զոհրաբյան Նիկոլը Հայաստանի դեմքն է առաջնորդը ժողովրդի ընտրյալ լեգիտիմ վարչապետը։ Նիկոլովը Եվրոպան ճանաչում Հայաստանը որպես ժողովրդավար, ու այդ միլիարդները, որ խոստացել է Եվրոպան Հայաստանին, հենց այնպես չի խոստացել Բաղարաբաղյան կլանի քոչի և Սերժի ժամանակ, ինչու Եվրոպան նման նվիրատվություն չէր անում, քանզի լավ էլ գիտեր մեր երկրի իրական պատկերը աննախադեպ արտագաղթ, ծայրահեղ աղքատություն, բանակում տիրող անառողջ մթնոլորտ, օֆշորներում թաքցվող միլիոններ, որը թվարկեմ, էլ որը դու էլ ինձնից լավ գիտես, ինչ է դուրս գալիս մեր երկրի այդ թալանչիները ձեզ համար ընդունելի էին, երբ դու հենց դու երբ Եվրոպա էիր գնում, դոշ էիր դեմ տալիս, որ ոչ հայանպաստ որոշում չկայացվի։ Լավ հիշում եմ, իսկ հիմա երբ ազնիվ Նիկոլն է երկրի ղեկին, մոռանում եք պետականության պատվի մասին, և Հայկ Մամիջանյանի այդ դավաճանական քայլն էլ Նիկոլի անձով է պայմանավորված։ Նիկոլին ընտրել եք ձեզ որպես թշնամու կերպար և արդարացնում եք, որ միացել է թուրքերին և դեմ է քվյարկել, ուրեմն մեր պետականությունը ԵԽԽՎ-ում պաշտպանելու համար նժարի վրա եք դրել կամ Նիկոլը, կամ պետականությունը, դրա համար էլ դեմ է քվյարկել, որ Եվրոպան այդ միլիարդների հատկացումները չանի և մեղքը Նիկոլի վրա գցեն, պատին դեմ տան։ Հիմա դու մեզ ուզում ես համոզել, որ Հայկ Մամիջանյանի դեմ քվյարկելը միտված է եղել Նիկոլին, ոչ թե մեր պետականությունը։ Այ քեզ մտածելակերպ, բրավո, ամեն բանն ես այդպես քողարկում, դավաճանությունը պարտակում, ինչպես պարտակեցիք Արցախյան պատերազմի Ղարաբաղյան կլանի դավադրությունը, Արցախի պարտության հողերի հանձնման պլանը, որ Նիկոլին տապալ էիք, որի ակտիվ մասնակիցներ դու Իվետ Ատոնոյանը, դաշնակները Գևորիկը, Միքայել Մելքումյանը, Արման Աբովյանը, դեռ այդ փողոցային ցույցերը ձեր ձայներն ականջներիս մեջ են, ինչքան էլ Հայկ Մամիջանյանի դավաճանական արարքը լղոզես, հարիֆ մարդ չկա, որ չկռահի կատարված քայլ ստորնենք մտադրությունները և ում հրահանգով է առաջնորդվել, նա ռադու նման բան կաներ չեմ հավատում, երկրին ժողովրդին վնասել ինչ է թե Նիկոլն է վարչապետը, բայց տեսար, որ Եվրոպան գիտեր, թե դեմ քվյարկողնով էր ու շանտեղ չդրեց, մտածեց, որ եթե թուրքի ջրաղացին ջուր է լցնում, մի թուրք էլ ինքն է, որ դեմ է դուրս եկել մեր երկրի ժողովրդական ընթացքին։ Դե թող թուրքի պիտակը վրան հանրության թուքումուրը կուլտա, միայն Ղարաբաղյան կլանի կամակատարներն են, որ ուրախանում են Նիկոլի որևէ անհաջողության վրա, բայց ամենամեծ անհաջողությունն այն է, որ քոչի փողերով խորհրդարան մտածները Հայաստանի ժողովրդավարության դեմ պայքարողներն են, որ կրկին գան իշխանության, հայոց գահը զավթեն և ինչպես քոչն է խոստացել, իշխանությունը զավթելուց հետո թալան-թալան մինչև վերջ։ Խորհրդարան լցվածների միակ երազանքն է, թեև դուք ԲՀԿ-ականները տելքից չպայքարեցիք Նիկոլին տապալելու, դու Իվետան Գևորիկը հենց Սարուկյանը, մի խոսքով Նարա ջան, ձեր պետականամետությունն էլ տեսել ենք, երբ պատերազմի ավարտից հետո ինչ ճառեր էիք ասում, ինչ կոչեր հնչեցնում, մեկդ մյուսիդ հերթ չէիք տալիս, եթե փողոցից տուն գնայիր, մի քիչ ժամանակ տրամադրեիր, տեսնեիր, թե ԶԼՄ-ներն ու սոցցանցերն ինչեր են գրում, հատկապես կռված տղաների լայվերն ու հրամանատարների բացահայտումները YouTube-ում, թե ինչ դավաճանություններ են տեղի ունեցել պատերազմի դաշտում, այդ ժամ տրամաբանելուտ մեխանիզմը գործի կդնեիր, արդար դատավորի պես կկանգնեիր Նիկոլի կողքին, ոչ թե դավադրաբար Արցախի պարտությունը կազմակերպող Ղարաբաղյան կլանի, որ կրկին իշխանություն բերելու տնչանքով այդ հեղաշրջման առաջամարտիկն էիք ձեզ կարքել, գլխավոր լուծն էիք քաշում ԲՀԿ-ով, ՀՅԴ-ով, ՀՀԿ-ով և 17 կուսակցություններով։ Եթե հիշում ես, Նաերը ինչ էր ասել քոչը հայ ազգի մասին. «Դուք ես ազգին լավ չեք ճանաչում, հայերը փողի մեռած ոչխար ազգ են, երկու կոպեկ թուլափայ կշպրտենք, կվախեցնենք ու կստիպենք, որ մեզ ընտրեն, հետո դուք սաղդ լավ պաշտոններ կունենաք»։ Ասեմ, որ Հայկ Մամիջանյանն այնքան է տարված պաշտոն ստանալու քոչի խոսնումով, որ ամենազգադավ քայլը
քայլի պատրաստ է իրականություն դարձնել քոչի երազանքը։ Ես զարմանում եմ մի մարդ, որ հայ ժողովրդի մասին նման կարծիք ունի, ինչպես կարող է հայ լինել։ Եվս մի ապացույց, որ Թուրքի տղա է, իսկ ժողովրդի փողամոլ ծախված մի մասը կուլ տվեց այդ վիրավորանքը և իր ձայները ծախեց այդ հանցագործներին, կրկին բերեց, փաթաթեց ժողովրդի վզին։ Դրա համար էլ քոչն ասում է, թե տեսեք, որ ճիշտ եմ ասում, ձեր ոչխար փողի մեռածներն ինչքան անինքնասեր ու անարժանապատիվն են, և դուք ծախվածներ հակադարձելու իրավունք էլ ունեք, քանզի նա ձեր ճիշտ գնահատականն է տվել, դուք փողով այս մի բուր հայրենիքն էլ կծախեք։ Հայկ Մամիջանյանի այս հակահայկ հայլն էլ ձեզ ապացույց, ազգի անեծքը վերցրիք ձեր վրա, չուտեք այդ արյունոտ փողերը։ Պետք է ասեմ, բրավո մեր վարչապետին և նրան հավատացող մեր ժողովրդին, որ պատերազմից հետո վստահեց իր ազնիվ նվիրյալ վարչապետին և ամուրթի կունք եղավ առ այսօր։ Ձեզ որ մնար, գայլերի ոհմակի նման կհոշոտեիք նրան։ Հիմա խորհրդարան մտած երկու ռևանշիստ կուսակցություններ, ինչքան էլ փորձեք վարչապետի թիկունքին խփել, այնքան ժողովրդի մոտ ատելության չափաբաժինն է ավելանում։ Ձեր հանդեպ և վստահ եմ, որ հաջորդ ընտրություններին ձեր խորհրդարան մտնելու շանսերը զրոյական են, իմ պայքարը հենց ձեր դեմ է, խորհրդարան մտած Ղարաբաղյան կլանի խամաճիկներ։ Այժմ Արմեն Սարգսյանից նոր դիմում չի ստացել, մեկ օր անց նրա լիազորությունները կդադարեն։ Եթե առաջիկա մեկ օրվա ընթացքում նախագահ Արմեն Սարգսյանը հրաժարականի դիմումը հետ չվերցնի, նրա լիազորությունները կդադարեն։ Նյուզ.am-ի հետ զրույցում ԱԺ-ի նախագահ Մամուլի խոսնակ Ծովին Արխաչատրյանը հայտնեց, որ մինչ այս պահը ազգային ժողովը նախագահ Արմեն Սարգսյանից նոր դիմում չի ստացել։ Մեկ օր անց նախագահի լիազորությունները կդադարեն և նախագահի պարտականությունները ժամանակավորապես կկատարի ԱԺ-ի նախագահ Ալեն Սիմոնյանը։ ԱԺ-ի նախագահի պաշտոնում նրան կփոխարինի ամենաշատ ձայներ հավաքած փոխնախագահը, այս դեպքում Հակոբ Արշակյանը։ Հիշեցնենք, որ Արմեն Սարգսյանը հրաժարականի դիմում էր ներկայացրել նախորդ կիրակի օրը, նշելով, որ նախագահը չունի անհրաժեշտ գործիքներ երկրի և ազգի համար ներկայիս բարդ ժամանակահատվածում ազդելու ներքին և արտաքին քաղաքականության արմատական գործընթացների վրա։ Նա պաշտոնավարել է գրեթե 4 տարի։ Հայաստանի Սահմանադրության համաձայն Հանրապետության նախագահի պաշտոնանկության լիազորությունների կատարման անհնարինության հրաժարականի կամ մահվան դեպքում նախագահի պաշտոնը թափուր մնալուց ոչ շուտ քան 25 և ոչ ուշ քան 35 օր հետո անցկացվում է նախագահի արտահերտ ընտրություն։ Մամուլում որպես իշխանական թեկնածու շրջանառվում է ԿԳՄՍ նախկին նախարար կառավարության աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանի անունը։ Ընդդիմությունը թեկնածու առաջադրելու մասին ոչինչ դեռ չի հայտնել։ Նաև է մնացել սահմանամերձ բնակավայրում և քաղաքացին պիտի զգա, որ այսօր մենք այստեղ խոսում ենք մարդու իրավունքների պաշտպանությունից, ինքը պաշտպանված է, և այստեղ անընդհատ խոսել, որ ամեն ինչ արվում է կամ ամեն ինչ շատ լավ է, եկեք իրականության աչքերին նայենք ուղիղ, ամեն ինչ այդքան լավ չէ, որովհետև արժանապատիվ կյանքի խնդիր ունենք մենք Հայաստանի առաջնագծում, մենք առաջնագծում ապրող քաղաքացիներին խթանելու խնդիր ունենք և նրանց իրավունքները պաշտպանելու խնդիր ունենք որպես երկիր։ Ես ահազանգեր ստացա այն մասին, որ անգամ կապի խափանում է արձանագրվում վերջի շրջանում, այսինքն թերևս հատուկ տեխնիկա է տեղադրված, երբեմն խլացուցիչներով անջատվում է ուղակի հեռախոսակապը, ինտերնետ հասանելիությունը։ Սա խնդիր է, որ պետք է մենք հրատապ ուշադրություն դարձնենք, որովհետև մի անգամ ես բարձրաձայնել եմ այդ մասին, Շուշիում տեղադրված խլացուցիչները երբեմն Ստեփանակերտի հատուկ կապերի և շատ այլ կարևոր գործիքակազմերի կիրակ